Հայաստանի ֆիզիկական կուլտուրայի և սպորտի պետական ինստիտուտում գրքերը տևական ժամանակ է չեն հանդարտվում։ Ուսումնագիտական գծով պրոռեկտոր Լուսինե Ստեփանյանը դիմել է դատարան, ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատար Տիգրան Սիմոնյանի հրամանները անբավեր ճանաչելու պահանջով։ Բուհի անձնակազմը բաժանվել է երկու մասի. Մի մասը ցանկանում է, որ ռեկտորի պաշտոնում շարունակի մնալ Սիմոնյանը, իսկ մյուս մասը պաշտպանում է նախկին ռեկտոր Դավիթ Խիթարյանին։ Հայաստանի Հանրապետության դատախազությունը նախորդ տարվա մայիսին ինստիտուտի նախին ռեկտոր Դավիթ Խիթարյանի նկատմամբ քրեական հետապնդում էր հարուցել պաշտոնյական կեղծիքի մեղադրանքով։ Խիթարյանը սակայն չի ընդունում իրեն ներկայացված մեղադրանքը։ Սիմոնյանի խոսքով պրոռեկտոր Սեփանյանն էլ Խիթարյանի համախոհն է։ Մարդիկ ինչ-ինչ պատճառներով չեն ուզում զրկվել իրենց պաշտոններից։ Բազմիցս խախտումներ են արա այս մի քանի տարվա ընթացքում, մարդիկ, ովքեր բուհը նայում են որպես բիզնես պրոյեկտ և ընդամենը փող են ուզում վաստակեն, և այդ դրանից այդ ուժումը և ուսանողը և մնացած դասախոսները։ Լուսինե Ստեփանյանը սակայն պնդում է, որ բուհում գիտխորհրդի որոշումները կայացվում են ընթացակարգերի խախտումներով։ Երկու նկատողություն ունի ռեկտորից, որոնք անհիմն է որակում։ Սիմոնյանի խոսքով Ստեփանյանն օրինակ խախտել է պաշտոնական թղթաշրջանառության ընդունված կարգը և առանց ռեկտորի հաստատման միանձնյա որոշումներ է ընդունել ինստիտուտի մի խումբ ուսանողների համար վերաքննություն կազմակերպելով։ Ստեփանյանը, սակայն, այլ բացատրություն ունի։ Տեսնենք արդեն 3 տարի, 2021 թվականից, երբ ունենք անհատման ալբրի համակարգի, Տիտարատի ժամանակ որոշում կայացվեց, որի արդյունակությունը կա, որ այն դիմումները, որոնք վերաբերվում է ուսանողների բացակայությունները հարկերի կամ անհարկերի համարելու, միանգամից ուղղելու են դեկաններին և չի հասնելու դա ռեկտորին կամ պրոռեկտորին։ Իսկ մնացած հարցերը, որոնք վերաբերելու են ուսանողներին, չնայած նրան, որ գրվում է բոլոր դիմումները զեկուցած ռեկտորի անունով, ուսումնագիտական գծով պրոռեկտորը պետք է համակարգի և համապատասխան բաժիններին ուղարկի կատարի կատարման։ Նկատողություններից մեկն էլ ըստ Ստեփանյանի իրեն տրվել է կրթական ծրագրերից մեկով նեղ մասնակետ հրավիրելու հարցի առնչությամբ։ Պրոռեկտորի պնդմամբ որոշումը հաստատվել է հուլիսին, ոչ միանձնյա կերպով, մինչդեռ խիստ նկատողություն տրվել է միայն իրեն։ Ես հավաստիացնում եմ, որ միջև վերջի ստորակետը և կետը օրենքի համապատասխանը տեղի ունենում, այդպիսի խախտումներ տեղի ունեցել նախկինում, ընդհուպ միջև մեր գիտխորհրդի կազմը կազմված այրի խախտումով, որը մենք շտկել ենք։ Եթե ունեն փաստեր, որ գիտխորհրդում ինչ-որ խախտումներով են հարցեր առաջ քաշվել կամ քննարկվել կամ հաստատվել, թող այդ փաստերը բերեն։ Ստեփանյանն ասում է, իրեն մոտենում են ուսանողներ և բուհի աշխատակիցներ և դժգոհում, որ ֆիզկուլտ ինստիտուտում իրավիճակը քաոսային է և մթնոլորտը բացասաբար է անդրադառնում կրթական գործընթացի վրա։ Երբ Դավիթ Խիթարյանը եկավ, ես 4-րդ կուրսում էի։ Բոլոր բարեփոխումները ես ինքս զգացել եմ որպես ուսանող, ապա որպես աշխատող։ Ես կարող եմ ասել միայն, որ իմպերիալիստական ոճից մենք դուրս էինք եկել և դեմոկրատական ոճ էր ինստիտուտում։ Այժմ ես կարող եմ ասել, այո, տուժում է կրթության որակը, իհարկե տուժում է, քանի որ եթե զբաղված ենք միմյանց քննադատելով, եթե զբաղված ենք առհասարակ ուրիշ բաներով, իհարկե կրթության որակի մասին խոսել ավելորդ է։ Բուհում կա լարվածություն, դա ես ժխտել չեմ կարող, բուհում շատ պատերի տակով, որ քայլում ես, լսում ես շատ խոսակցություններ։ Չեմ ուզում ինքս էլ բուհը բաժանել սևերի, սպիտակների, նախկինների ու ներկաների, բայց ուզում եմ ասել, որ այս ամեն ինչը լավ բանի չի կարող տանել, որովհետև եթե մենք ֆիզկուլտ ինստիտուտը ուզում ենք դարձնել Հայաստանի ֆիզիկական կուլտուրա և սպորտի պետական ինստիտուտ, այս լարված պրոցեսը, այս քաոսային վիճակը հաստատ դրան միայն խանգարելու են։ Ինստիտուտի հիմնադրամի ուսումնական խորհրդի նախագահ, հոգաբարձուների խորհրդի քարտուղար Գայանե Չիլոյանը, սակայն, պնդում է, բուհում իրական քաոս եղել է հենց Խիթարյանի պաշտոնավարման ժամանակ։ Հոգաբարձուների խորհրդի անդամ Լաուրա Միրզոյանը, իրան զանգ են տվել հայրիկին, որ գիտեք ինչ կա, մենք Լորվա մարզից ենք, մենք բարեկամական կապ ունենք և այլն, այնպես արեք Լաուրան նիստի ժամանակ իմ օգտին քվյարկի կամ եթե իմ մասին բացասական բան լինի ինք հարձականքի և այլն, ու այսպես շարունակ, ուսին գնացել են մարզադպրոց, մոտեցել են մարզադպրոցին ու մարզիչին, հայրիկին, ասել են, որ գիտեք ինչ կա, ձեր տղայի համար ես ենք արել, ձեր համար ես ենք արել, պետք այնպես անես, որ նիստերի ժամանակ կամ չներկայանա, կամ եթե ներկայանա, իմ օգտին քվյարկի։ Լուսինե Ստեփանյանը, սակայն, վստահ է, ինքը պարզապես խանգարում է ներկայիս ռեկտորի ժամանակավոր պաշտոնակատարին։ Ես պատմում եմ, որ դա անձնական վրեժխնդրություն է,
Ես ամենայն դեպս այդպես եմ դա որակում։ Շատ վատ վիճակ, շատ երբ որ առաջ ժողովարել, որակի ապահովման բաժինը կազմակերպել, բարեդարման ծրագրի հետ կապված եւ այլն, եւ մասնակիցները, ովքեր որ մասնակից են եղել, ու չգիտեմ, ասում են ոնց որ փողոցում գտնվեինք, ոչ թե մենք ակադեմիական միջավայրի ընդհանրապես Ստեփանյանը գրավոր դիմել է ինստիտուտի հոգաբարձությունների խորհրդի նախագահ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի փոխնախարար Կարեն Գիլոյանին։ Գիլոյանը ըստ նրա պաշտոնապես պատասխանել է, թե բուհի ներքին հարցերը պետք է լուծվեն ռեկտորի ներկայիս ժամանակավոր պաշտոնակատարի հետ։ Իսկ եթե ներսում այդ խնդիրներին չեն կարողանում լուծում տալ, Գիլոյանը հորդորել է դիմել դատարան, Ստեփանյանը այդպես էլ արել է։